Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ուզում եմ խոսել այսօր տեղի ունեցած մի զազրելի միջադեպի մասին, երբ որ Երևանում, Երևանի վարչական շրջաններից մեկում, որտեղ ես եմ բնակվում, որտեղ մայրս է բնակվում, ակցիա էին անում ընդդիմադիր, չգիտեմ էլ ինչ ասեմ, մի խոսքով Ռոբերտ Քոչարյանի հերթական ինչ-որ ձեռնասուն իբր պայքարի ներկայացուցիչները ու պատահաբար այնտեղ փողոցում հանդիպում են խանութից վերադարձող մորս, 70-ից հաշմանդամություն ունեցող մի կնոջ, ու թևից քաշելով փորձում են համոզել, որ ստորագրի վարչապետին անվստահություն հայտնելու ինչ որ, չգիտեմ, հերթական զառանցանքի տակ, ու մայրս փորձում է շատ նորմալ, շատ գրագետ կերպով բացատրել, թե ինչու է իրանց արածը հիմարություն։ Ինչևէ, չեն բավարարվում դրանով ընդդիմադիրները, ինչ որ պահից պարզում են, որ իմ մայրն է, ու սկսում են 6-7 հոգի երիտասարդ, ինչ որ չգիտեմ ինչերով, շրջափակում են, սկսում են ինչ որ տարօրինակ ձայներ հանել, ենթադրաբար իրենք իրենց, լավ, մի խոսքով, ենթադրաբար ամեն դեպքում իրենց շատ նեղ շրջանակում ինչ որ կիրառելի ձայներ, իրենց ընտանիքներում ենթադրաբար կիրառելի ինչ որ ձայներ հանել, վիրավորել, ինձ վիրավորել մորս մոտ, փորձել հունից հանել նրան, նկարահանել, ինչ որ սկանդալ ստանալու համար։ Նողկալի այս միջադեպը իհարկե տեղի չէր ունենա, եթե այդ գործող անձանց երիտասարդների մայրերը նրանց տային այնպիսի, տված լինեին այնպիսի դաստիարակություն, որպեսին օրինակ ինձ տվել է իմ մայրը, որտեւ եթե տված լինեին, ակնհայտորեն այդ մարդիկ կհասկանային, որ 70-ից ու ձեռնափայտով քայլող կնոջ հետ այդպես վարվելու ուղղակի լկտիություն է, ինչքան ուզում է քաղաքական տարակարծություն կամ նույնիսկ թշնամանք ունենաս նրա որդու հետ։ Ու պարոնայք ու տիկնայք ընդդիմադիր գործիչներ, ձեր քաղաքական պրոցեսներից ու հատկապես ինձանից ձեր փախած լինելը, որ փորձել եք այդպես տենց բան անել, հետ բերել 70-ից իմ մորը շրջափակելով ու չգիտեմ ինչ որ վայրենի ձեր ընտանիքներում շատ բան ձեներ հանելով, ես ձեզ վստահեցնում եմ, դուք դրա քաղաքական պատասխանը ստանալու եք։ Եթե մինչև էս որոշակի գծեր կային, որոնք որ չէին անցնվում, գծեր կային, որոնք որ կարելի էր պահել, ամեն դեպքում մարդկային եւ մնացած բաներից ելնելով, ես հիմա ասում եմ, որ ձեր նկատմամբ այդ գծերը այլևս չունեմ։ Ոչ մեկիդ նկատմամբ այդ գծերը ես չունեմ։ Սա ձեր ֆինանսավորած քաղաքական ակցիան է, սա ձեր ոչ մի տարիք, սրբություն, ընդհանրապես ոչ մի բան չհարգող ակցիան է, սա ձեր, մի խոսքով դուք ինձ, ես վստահ եմ, որ հասկացաք։ Ուզում եմ միայն ասել, որ այդքան ողորմելի լինել ուղղակի որպես այդպիսին չի կարելի։ Միանշանակորեն չի կարելի։ Իսկ եթե ձեզ թվում է, թե դա ձեզ ինչ որ քաղաքական բան ա բերելու, վստահեցնում եմ, որ չի բերելու։ Մեն բերելու այն, որ բոլորն են իմանալու, թե ինչ աստիճանի ողորմելի եք դուք, որ ինձնից քաղաքականապես փախած մնալով գնում ու իմ 70-ից հաշմանդամություն ունեցող մորն եք փորձում շրջափակել ու ինչ որ բաներ ասել, տենց ձեր արևին ինքնահաստատվել։ Բոլորդ դրա քաղաքական պատասխանը ստանալու եք ու ստանալու եք այնպես, որ հետո շատ եք փոշմանելու ձեր այս արածի համար, ձեր այս լկտիության համար։ Աստված բոլորիդ մայրերին առողջություն տա։